Երկրի հարցն է եթերում, մենք այսօր հյուրընկալել ենք Մարդու իրավունքների Եվրոպական դատարանում Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանին, շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը։ Պարոն Կիրակոսյան, նախորոք նախապես հայտնի էր, որ ՄԵԴ-ը ժամկետ է սահմանել, որ մինչև նոյեմբերի 27-ը Ադրբեջանը պետք է տեղեկություններ տրամադրեր, եթե չեմ սխալվում, 9 ռազմագերիների մասին, ինչպես նաև նրանց փոխանակման ժամկետների վերաբերյալ, նաև մինչև նոյեմբերի 30-ը պետք է տեղեկություններ տրամադրեր, եւս 11 հոգու վերաբերյալ, ինչ փուլում են այս գործընթացները, ստացել եք արդյոք դուք բոլոր անհրաժեշտ տեղեկությունները, թե ոչ? Շատ լավ, այո, իրականում գիտենք, որ Եվրոպական դատարանը կիրառել էր միջանկյալ հրատապ միջոց Ադրբեջանի նկատմամբ Հայաստանի դիմումի հիման վրա, կապված 9 հոգու հետ, 9 զինվորականների հետ, որ սկզբից ներկայացվել էր 1 հոգու մասին պահանջ, այնուհետև լրացվել էր պահանջը ևս 8 հոգու վերաբերյալ, երբ որ նոր ապացույց հայտնվեց ցանցերում, եւ մինչեւ 27-ը ժամանակ էր տրվել, համապատասխանաբար 9 հոգու մասով որոշման հիման վրա մանրամասն տեղեկատվություններ կայացնելու, թե առողջական վիճակ, թե պահման պայմաններ և թե այլ անհրաժեշտ մանրամասներ, ինչպես նաև ձեր ասած, ինչպես նշեցիք, փոխանակման հետ կապված այն քայլերը, որ Ադրբեջանը ձեռնարկում է կամ ձեռնարկելու է ապագայում նաև, և մինչև 30 ամսի մնացած 10 հոգու վերաբերյալ, 10 քաղաքացիական անձանց վերաբերյալ, որոնք անետացել էին, այսինքն գերեվարվել էին Գորիսից Լաչին ընկած հատվածում, արդեն զինադադարից հետո, այսինքն երբ որ ուստան 3 մասնավորապես, նաև 3 հոգու մասին էր, մի հոգու, որ 2 վերաբնակեցվածների տեղ էր հասցնում, չէ՞։ Այո, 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 ճիշտ եք, եւ դա ամսի 11-ին էր եղել դեպքը, եւ իրենց մասով էլ չէր կիրառել իրական միջանկյալ միջոց, սակայն ուղղել էր հարցեր կառավարությանը Ադրբեջանի, մինչև 30 օր ժամանակ տալով այդ նույն նմանատիպ տեղեկատվություն ներկայացնելու վերաբերյալ։ Ցավոք, Ադրբեջանի կառավարությունը որևէ տեղեկություն չի ներկայացրել, ավելին Ադրբեջանի կառավարությունը խնդրել էր դատարանից երկարացնել ժամկետները, վերջնաժամկետները մինչև դեկտեմբերի 4-ը եւ 2 գործերով էր։ Եվ ի պատասխան դրա, իհարկե Ադրբեջանի կառավարությունը շատ ավեճարի պատճառաբանություն էր բերել մի հիմնավորում այդ երկարացման, թե իբր պանդեմիա է իրենց մոտ եւ ռազմական դրությունը այդ պատճառով չեն կարողանում ժամանակին հասցնել, հա, որը, հա, շատ զավեշտ է, որ իրենց չխանգարեց ոչ պանդեմիան, պանդեմիան չխանգարեց ընդհանրապես որևէ կերպ պատերազմ սանձազերծել։ Եվ ճիշտ ասած, մենք էլ մի փոքր որթոմունքով ընդունեցինք այդ լուրը, պարզ է, ու նաև այդ դա արտահայտեցինք դատային ուղված մեր նամակով, որ նման բանը անդրադրել է, հուսանք մինչև ամսի 4-ը որոշակի տեղեկատվություն կստանանք, պարզ է, մենք անընդհատ հարազատների հետ կապի մեջ ենք, ում անունից, որ ներկայացվել է դիմում Հայաստանի Հանրապետության կողմից, պարզ է, իրենց էլ կտեղեկացնենք, երբ որ ունենանք որևէ լուր։ Պարոն Պիրակոսյան, սովորաբար դուք խուսափում եք թվեր եւ ավելի անհատականացված տվյալներ, հասկանալի է, որ կարող է վնասել, բայց այնուամենայնիվ մասնավոր փաստաբաններս, այսպես ասենք, հա, որոնք իրենք թվերը հրատարակում են, ասում են կառավարությունը 9, իրենց մոտ 29, այդ թվերը արդեն հայտնի են, բայց դրա համար ուզում եմ համադրել այն, որ նաև տեղեկություններ կան, որ իհարկե թվականակը խիստ տատանվող է, բայց ասում են, որ Կարմիր Խաչի տիրապետության ներքո շատ ավելի մեծ ցուցակ կա, քան ադրբեջանական կողմն է հաստատում եւ մի մասին իրենք հանդիպել են։ Արդյոք Հայաստանի ներկայացուցիչը այս իմաստով Կարմիր Խաչի իհարկե տվյալները էլ նույնպես չի տրամադրում, բայց գուցե ձեզ հետ համագործակցության ձևը եւ աստիճանը տարբեր է։ Կա որոշակի ֆորմատ համագործակցության, բնականաբար փոխադարձ վստահության վրա հիմնված, եւ այտենց ամեն դեպքում Կարմիր Խաչի տվյալները տրամադրել խուսափում է ցանկացած դեպքում, որովհետեւ իրենք գործում են գախնիության եւ անկողմնակարության սկզբունքների տրահանբանության մեջ, եւ դժվարությամբ են հատկապես պետական մարմինին անմիջապես տրամադրում, բայց եթե նույնիսկ տրամադրում են ինչ-որ բան կամ գախնիության պայմանով են տալիս, բայց ամեն դեպքում այո, կան նման դեպքեր, որ կան անձինք, որոնց Կարմիր Խաչը տեսակցել է եւ հայտնել է այդ մասին նաեւ հարազատներին, եւ որոնք նաեւ գտնվում են այն անձանց ցուցակի մեջ, որոնց մասին ներկայացվել է դիմում Հայաստանի Հանրապետության կողմից, նաեւ փաստաբանների կողմից, եւ կան որոշակի անձինք, որոնք են մի որոշակի անհամապատասխանություններ կան, չեմ ուզում շատ մանրամասներ ցուցակի հետ կապված կամ թվերի հետ կապված հարցեր, ինչու, որովհետեւ շատ զգայուն հարց է, թիվ հրապարակելը որոշակի հետևանքներ կարող ունենալ զուտ անվտանգության տեսանկյունից, ուտ մեր քաղաքացիների անվտանգության առով, որոնք գտնում են ադրբեջանական իշխանության ներքո, զուտ այն առումով, որ
Այսինքն, եթե մենք ինչ-որ մի թիվ հնչեցնենք, իրենք կարող են կարճել այդ թվից, հետո, հա, օրինակ, հա, օրինակ եմ ասում, հա, դա եմ ասում, բայց դրա համար ամեն դեպքում թվեր կան, բավականին մեծ քանակությամբ անձանց անուններ կան, մենք հետ ենք հանդիպում։ Մի հետը չի տրամադրում մյուս կողմին։ Տրամադրում է, բնականաբար կա, այսինքն եթե կառավարությունը դիմել արդեն 19 հոգու համար, դա բարձր տրամադրվել է մյուս կողմին, այլ հարց է, թե մյուս կողմը ոչ բոլոր անունների մասին է, որ ինքը հաստատում ուղարկում է, օրինակ մեր ներկայացված դիմումներից առաջինի վերաբերյալ, որը ներկայացված էր 9 անձի համար, իրենք ընդամենը 5-ի վերաբերյալ են հաստատել, որ իրենք գտնվում են իրենց մոտ։ Եվ մնացածի վերաբերյալ ցավոք դեռ տեղեկություն չեն ներկայացրել որևէ կերպ, նաև այդ այլ ասեմ, որ իրենք այդ 5-ի վերաբերյալ շատ կծկտուր եւ առանձնապես չին հավրված տեղեկություններ են ներկայացրել։ Մի այսպիսի ճշտում, այն, որ այդ անձենք, որոնց անունները արդեն շրջանառվում են միեդում եւ իրենց վերաբերյալ անհապաղ միջոցներ են կիրառել, կարող ենք հույս ունենալ, որ իրենց կյանքի իրավունքը երաշխավորված է, քանի որ արդեն իսկ ապացուցված է նրանց Ադրբեջանի տիրապետության տակ հայտնվելը եւ իրենք գուցե ինչ-որ պարտավորություն ունեն անձեռնմխելիություն ապահովելու, չգիտեմ որքանով հանձնառու կլինեն այն ապահովել։ Կարծում եմ այո, որովհետեւ հենց այդ նպատակով էլ քայլերը արվում են, որովհետեւ երբ որ միեդով ներկայացվում միջանկյալ միջոց կիրառելու պահանջ եւ անձանց կոնկրետ անունները ներկայացում, ինչ եւ բացատրեմ նաեւ ընթացակարգը, մենք ինչպես ենք ներկայացնում այդ անունները, երբ որ մենք ներկայացնում ենք խնդրանք, այսինքն պահանջ դատանից կիրառելու հրատապ միջանկյալ միջոց, ներկայացնում ենք որոշակի շրջանակապացույցների ամեն անձի վերաբերյալ, այսինքն դա կան պետք է լինի որոշակի տեսահոլովակ, որտեղ անձը կա եւ անձին մենք նույնականացնում ենք, կոնկրետ ներկայացնում ենք անձին անհատականացնող տվյալները, հանդիպում ենք հարազատների հետ, նկարագրում ենք կոնկրետ դիպվածը կամ դեպքը, ինչի պայմաններում, որտեղ եւ երբ է տեղի ունեցել գերեվարումը, ըստ նաեւ զինակիցների կամ ըստ հարազատների խոսքերի, ուզում ասել, որ որոշակի ապացույցների զանգվածը ներկայացվում եւ դրա հիման վրա եվրոպական դատանը որոշում է կայացնում հարցը ուղղել դատարանին, այսինքն այդ արդեն ծավալի ապացույցների բարագայում, նաև երբ որ նաև դատարանները ֆիքսում, այո, դա հանդիսանում եւս լրացուցիչ մեկ խթան, խթան չէ, զսպողակ, այսպես ասեմ, Ադրբեջանի համար, որպեսի որևէ օտանձնություն անելուց առաջ որոշակի մտածեն, այսպես ասեմ։ Անգյակոսյան, միջազգային իրավունքի մասնագետ իրավաբանները վկայակոչում են միեդի մի որոշում, որում նշվել է, թե Ադրբեջանը պարտավոր է համագործակցել Հայաստանի իշխանությունների հետ, եթե իր տարածքում գտնվեն Հայաստանի քաղաքացիներ։ Ընդհուպ անգամ պետք է կապ հաստատվեն ազատությունից զրկված անձանց եւ Հայաստանի իշխանությունների միջեւ։ Սա վկայակոչվել է այն իմաստով, որ այս որոշումը խախտվել է, նախ կա այդպիսի որոշում եւ այս եթե կա դրա շրջանակում ինչպես է ընթանում այդ այսպես կոչված համագործակցությունը։ Ճիշտ հասկացա, խոսքը վերաբերվում է որոշման մասին, որով պարտավորեցվել են Ադրբեջանի իշխանություններին կապ հաստատել, ապահովել կապ Հայաստանի Ադրբեջանի իշխանության ներքո գտնվող Հայաստանի քաղաքացիների եւ Հայաստանի Հանրապետության իշխանությունների միջև, ճիշտ եմ հասկանում, նաև իրենց ընտանիքների միջև, այո։ Ենթադրաբար խոսքը գնում է վերջին Պաշտպանների կոմիտեի ներկայացված միջանկյալ միջոցի դիումի եւ դրա հիման վրա կիրառված որոշման մասին, դա Սարդարյանի վերաբերյալ գործներ, որը ամռանը, եթե չեմ սխալվում, Նախիջևանի հատվածով հավանաբար արվանգվել էր այդ սահմանի մոտ հատվածում եւ տեղափոխվել Ադրբեջան։ Պարզ է ամեն դեպքում, այդ դա կոնկրետ վերաբերում կոնկրետ այդ գործին, այդ հանգամանքին, բայց այս պարագաներում էլ նույնքերպ նաև այդ պարտավորությունը Ադրբեջանը պարզ է ունի, Ադրբեջանը ոչ միայն ունի նրանով, որ եվրոպական դատանը կոնկրետ այդ գործով դրա մասին ասել, Ադրբեջանը ունի այդ պարտավորությունը, որովհետև կա, օրինակ եթե խոսում ենք ռազմագերիների մասին, կա կոնկրետ Ժնևյան կոնվենցիա, երրորդ կոնվենցիա, որը վերաբերում է ռազմագերու կարգավիճակին եւ որով նախատեսված են հստակ իրավունքների ցանկ, շրջանակ եւ նաեւ նախատեսված այդ անհրաժեշտությունը, որ պետությունը պարտավոր է ապահովել այդ կապը, նաեւ կարմիր խաչքներ ապահովում են համակարգական կապը հարազատների միջեւ եւ այլն։ Դա էլ նաեւ եվրոպական կոնվենցիայի պահանջը, դա որպեսզի դա չհանդիսանա հետագայում կոնվենցիոն խախտում, դա պետք է արվի անպայման։
Depinde de teritoriul arăt hai ni dar sau miluri masin vor hercvez aveli va garda hai tu gai meta hocuționere vor adrevejane patrastu me Michael Zernarkel vor uca kioren hence nevian convenția ei xactum pline. Aine irenz bag funca analic razma canșe kertin sus adrel hai gerinerin. Ais masin hai tarăciune arel adrevejani gerineri anhet coratneri e patanneri harcerov petacan Anna Jogova hercum taracelov în pese gnaatum. Nu, te parze de la cam pentru că ne-a atât, da? Este, nu, este astăzi mi-a arătat în man ban line, parze de a voce menge nevean convenționale haftum pentru că ne-a nevenit convenția haftum. E am îndep cum. Măcatunec martuirea. A, e Europa ca în convenție, aia, e Europa ca în convenție, aia, ha, te s-a spart avoluționale haftum. Դրա կան ավելի պանվելի բան չեմ ուզում ասել։ Իսկ եվրոպական կոնվենցիայի խախտում չեն կարող դիտարկել այն տեսանյութերը, որոնք այսօրերին լայնորեն դրվում են շրջանառության մեջ, որտեղ գերիներին պարտադրում են ինչ-որ բաներ վանկարկել, Արցախի, Հայաստանի վարչապետի հասցեին դա անմարդկային վերաբերմունք։ Այո, կարող են դա, դա կարող են գնահատել որպես եվրոպական կոնվենցիայի խախտում, վստահաբար կարող են գնահատել արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունք առնվազն։ Եթե որտեվ այնտեղ տեսանյութերը եթե ուշադիր նայենք, նաև տեսանյութերում ցավոք սրտի, այո, հետքերել են երևում անձանց դեպքին, նաև ընդհանուր իրենց կեցվածքից շատ պարզ է դառնում, որ այդ մարդիկ դեռ շատ լավ վիճակում չեն։ Ամեն դեպքում, այո, եթե այդ դիտվածն ենք ասում, այո, դա է կարող է դիտարկվել, որ հստակ եվրոպական կոնվենցիայով նախատեսված պարտավորության խախտում։ Իսկ հակառակ ասենք, Ադրբեջանը կարողացել է, հայտնի է, որ Հայաստանի վերաբերյալ միջանկյալ հինգ միջոցներ, Ադրբեջանը կարողացել է Հայաստանի վերաբերյալ ապացուցել, որ մեր զինվորականները ներգրաված են եղել մարդու իրավունքների խախտումներում։ Այս պայն դեռ ոչ, ու նաև ասեմ, ժամանակահատվածում։ Այո, անցածի նկատունեք պատերազմի ընթացքում, թե պատերազմից առաջին եք։ Նո, այսպես ասեմ, պատերազմի ընթացքում ինչ դուք Հայաստանի ներկայացուցիչն եք։ Չէ, սպայն տենց ստեպ չեն կնոցել, որ Ադրբեջանի կողմից միջանկյալ միջոց կիրառվի, Ադրբեջանի դիումի հիմա վրա դատարանը կիրառի միջանկյալ միջոց Հայաստանի նկատմամբ, մենք չենք ունեցել նման դեպք, նաև փորձեր ունեցել ենք բազմաթիվ, նաև պատերազմի ընթացքում առաջին փորձերից մեկը, որ դա Ադրբեջանը չէ, դա երկի փաստը բանդերն են ներկայացել, կան գործ կա Ասկարով և Գյուլիև ընդդեմ Հայաստանի խոսքը վերաբերվում է երկու դիվերսանտ անձանց, ովքեր որ պատիժ են կրում Շուշի բանտում եւ որոնք որոնց վերաբերյալ գործ կար եվրոպական դատան եւ իրենք այդ ժամ պատերազմի ընթացքում ներկայացրել են պահանջ եվրոպական դատանին կիրառի միջանկյալ միջոց, որպեսզի ազատ արձակվեն այդ անձին, քանի որ իրենք վտանգված են իրենց կյանքը։ Դատանը մերժել էր այդ կիրառումը այդ միջոցի, դա մի դիպված, կամ Ադրբեջանը նաև փորձել էր երկրորդ անգամ, դա արդեն հայտնի է, որովհետև դատարանը տարածել էր պրես ռիլիզ, խոսքը վերաբերում էր, որ Հայաստանի պարտավորեցնի դուրս բերի զորքերը, կամ տենց մի շարք տենց պահանջներ էր շարադրել Ադրբեջանը, որոնք ակնհայտորեն դուրս էին դատարանի իրավազորությունից, դրա մասին մենք մանրամասն գրեցինք Ադրբեջանի պատասխան դատապետի ներկայացրած դիմումի։ Եվ այդտեղ դատարանը էլի չկիրառեց փաստը, կոնկրետ որոշում կայացրեց չկիրառել նոր միջոց եւ ասաց, որ ես արդեն կիրառել եմ 29 ամսի 29-ին միջոց, որը Հայաստանի դիումի հիման վրա է կիրառվել, երբ որ կոչ էր արել Ադրբեջանին եւ Հայաստանին չթիրախավորել քաղաքացիական բնակավայրեր եւ բնակիչներին։ Եվ կրկին անգամ նորից այս փաստաբանների կողմից այդ Ասգարով եւ Գյուրիի վերաբերյալ երկրորդ փորձներ արվել միջանկյալ միջոց կիրառելու մասով, որը էլի մերժվել էր։ Ուզում ասեմ, իրենք այս ուղղությամբ են շատ հետևողականորեն աշխատում, ու այն հիմնավորումն է, որ իրենք են ներկայացում շատ դեպքերում, որոշ դեպքերում աբսուրդային են, նաև իրենք փորձում են միշտ ամեն ինչում, նաև հատկապես այս հարթությունում մեզ հայելային կրկնել։ Այն ինչ որ մենք անում ենք, իրենք փորձում են նույն բանը անել հակառակ ուղղությամբ, հակառակ տեսանկյունից, որը շատ դեպքերում նաև անհաջողության է նշանակում։ Կարծում եք, արդյոք, որ արդեն իսկ հասունացել է նախարարների կոմիտեին փորձել այդ հարցը առաջ մղել Ադրբեջանի նկատմամբ որոշակի պատժամիջոցների կիրառման հարցը, հաշվի առնելով, որ ինչ որ առումով անտեսվում են Եվրոպայի խորհրդի դատական ատյանի մոտեցումները եւ լիարժեք չի համագործակցությունը Եվրոպայի խորհրդի հետ, թե արդեն պատերազմից հետո այդ համագործակցության առումով վերանայումներ են եղել։ Ամեն դեպքում, այսպես ասեմ, տրամադրությունները իրենց մոտ ակնհայտորեն տարբերվում են պատերազմի ընթացքի եւ պատերազմից հետոյի, եթե համատելու լինենք, ապա
Voroshaki dreakan dinamik asik paterasmi zamanak arazrak patasxan Azerbaijan-i qaravorisins meng chenk etstanum arazrakum. Tois dinumein bazmativ pahanjner evropakan datani kogmits dramadre teghekatvutyun, vorë parverabar antesvum er. Ens uaki kerpov hima voroshaki oren aveli aktivatsar irens patasxan u gone inchvor ban grumen. Եվ այս առումով մենք նաև փորձարել ենք, շուտ փորձարել ենք մենք այդ եվրոպական դատանի կանոնների համաձայն 39-րդ կանոնը, նույն կանոնը, որի հիմա վրա այդ հրատապ միջոցի պահանջը ներկայացնում ենք, այնտեղ նաև հնարավորություն կա հրատապ միջոցի կատարման այդ վերահսկողության վերաբերյալ նաև խնդրել դատանից, որ դատանը փոխանցի նախարարների կոմիտեին։ Նման քայլ մենք արել ենք արդեն, դատային խնդրել ենք եւ որ այդ քայլը անի, բայց այս պայդրությամբ գիտենք նաև որ նախարարների կոմիտեում 1-2 անգամ քննարկում է եղել, բայց ոչ կոնկրետ գերիների հետ կապված, այլ որը կապված էր սկզբնական միջանկյալ միջոցների կիրառումը ապահովելու հետ, այդ չթիրախավորելու մասով պատերազմի ընթացքում։ Բայց ամեն դեպքում մենք մեզ ոչինչ չի խանգում հիմա նորից դա փորձելու։ Ամեն դեպքում դա էլ կփորձենք, որ բոլոր միջոցները փորձած լինենք, որտեղ կարծում եմ այստեղ հնարավորություն, հնարավոր բոլոր մեխանիզմները պետք է փորձենք կիրառել։ Ձեր մեկնաբանությունն եմ խնդրում Ադրբեջանի նախագահի արդեն բազմիցս արտահարված այն պնդումների կապակցությամբ, որ իրենք պետք է այսպես ասած գնահատեն այն վնասը, որ իրենց հասցվել է Լեռնային Ղարաբաղի շուրջ գտնված իր ըստ իրեն ադրբեջանական տարածքների ավերման հարցով եւ Հայաստանին թիվ է դրված շրջանառության մոտ, որ 50 միլիարդ դոլարի փոխհատուցման պահանջ ներկայացնել, որքանով է դա հնարավոր ձեր գնահատականով։ Ամեն ինչ հնարավոր է, պարզ է, ոչ մի անհնար բան չկա, նաև իրենք ցանկացած էս սա կարող էին ներկայացնել, նաև առաջել էս նմանատիպ պահանջ, նաև ի դեպ նշեմ, որ այս պայդրությամբ եվրոպական դատանի վարույթում, այսինքն եվրոպական դատան կան ներկայացված անհատական դիմումներ եւ Հայաստանի հայ ազգությամբ հայ փախստականների եւ ազգությամբ ադրբեջանցի փախստականների կողմից։ Եթե չեմ սխալվում, հենց այսօր կոզարականների կեսերին են ներկայացվել։ Չիրագովի եւ Սարգսյանի գործերը ավելի կոնկրետ նկատի ունեք, թե չէ, ավելի հին գործեր են սրանք, սրանք դեռ չեն քննվել այս գործերը, դեռ կանգատներ են, դեռ լրատվությունը չի էլ առաջ գնացել, բայց նման գիտենք, որ նման խմբերով կանգատներ գնացել են բավականին մեծ, որոնք վերաբերվում են հենց սեփականության վերաբերյալ պահանջներին երկուս թե, այսինքն կան նման պահանջներ։ Եվ որը դատանը պարզ է դրանք ինչ-որ ձև կապելու էր նաև այդ Չիրագովի գործը, Չիրագովի գործը դրա օրինակներից մեկն է, կարելի ասել, Չիրագովի գործը։ Եթե չեմ սխալվում, իմիջիայլոց հենց այս այսօր վաղը Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեն քննարկելու է Չիրագովի եւ Սարգսյանի գործերի կատարման ընթացքը։ Չէ, հիմա չի քննում, ամեն դեպքում հետաձգվելու է դա։ Ասացի, որ ամսի 4-ին լինելու է հրապարակը։ Դեկտեմբերի նկատի ունենք, ամեն դեպքում քննարկում չի լինելու, պետք է հետաձգվի արդեն նաև հաշվի առնելով այս կոնֆլիկտի բանը, հետաձգվես որոշումը այդպեսին պետք է լինի։ Պարզը վերադառնալով կոնկրետ հարցին, թիվ չգիտեմ, թիվը այդտեղից ես վստահ չեմ, թե արդյոք դա ադրբեջանական աղբյուրներից է, թիվը դուրս գալիս թե չէ, նկատում 50 միլիարդը, բայց դա էական չի։ Կարծում նախ դրան պատասխանելով ես մտածում եմ, որ մենք էլ պետք է գնահատենք մեր վնասները, սկսեմ դրանից, որ պարզը իրենք կարող են դա ներկայացնել, մեդ նախ մենք նմանատիպ որևէ ցանոցում պարզը չենք ստացել, երբ որ իրենք այդ կներկայացնեն, այդ ենթադրաբար եվրոպական դատարանում դա կլինի, ենթադրաբար ամենահավանական իրավական, այսպես ասած, ձևաչափը, որ իրենք կարող են օգտագործել, դա է։ Երբ որ մենք կտեսնենք նմանատիպ պահանջ կամ կանգատ, այն ժամանակ կմտածենք, թե ինչպես կարելի է դրա դեմ առարկել կամ պատասխաններ։ Բայց մինչև դրան հասնելը, կարծում եմ, մենք է պետք է մտածենք, որ մենք էլ ունենք աշխատանք անելու այս ուղղությամբ։ Այսինքն, այնպես չի, որ մենք չենք կարող ներկայացնել ինքներս պահանջներ կամ գեներացնել պահանջներ, ու պետք է այդ ուղղությամբ ամբողջ աշխատել գնահատելու վնասները և մտածելու արդեն կոնկրետ քայլեր ձեռնարկելու մասին։ Թե ինչ քայլեր կարող ենք ձեռնարկել, քիչ անց գալի կանդրադառնանք, բայց այդ դուք խոսքում հիշատակեցիք, որ Ադրբեջանը միշտ էլ կարող էր այդպիսի պահանջ ներկայացնել։ Հարցս հետևյալն է. արդյոք իր դիրքերը առավել չեն ամրացել նոյեմբերի 9-ին ստորագրված Եռակողմ համաձայնությունից հետո, որով Հայաստանը առաջին անգամ էր դիվանագիտության պատմության մեջ փաստորեն ընդունեց իր դե յուրե, հա, ընդունեց իր հակամարտության կողմ լինելը։ Ես կասեմ, որ իր դիրքերը ամրապնդվել էին դեռ 2015 թվականին Չիրագովի վճռից հետո։
Երբ որ ճրագովի վճռով եվրոպական դատանը ֆիքսեց էֆեկտիվ վերահսկողության արկայությունը կոնկրետ Լեռնային Ղարաբաղի եւ ընդշրջակա տարածքների նկատմամբ որպես այսպես կոչված անգլերեն subordinate local administration, այսինքն ենթակա տեղական վարչակազմ։ Այդ ժամանակվանից սկսած բավականին ուժեղ են իրենց դիրքերը եւ իրենք բավականին արեստավարժ կերպով դա կարողացել են իրենց յոգուտ իրենց օգտագործել հետագայում նաեւ միջազգային օրենքը։ Իհարկե հայտարարության մեջ ներառված տեքստը որոշակյորեն ավելի պարզ է այս առումով բարդացնում է իրավիճակը, բայց ամեն դեպքում իրենք այդ հնարավորությունը արդեն սկսած վաղուց 2015 թվականից հաստատ նույնիսկ դրանից առաջ ունեցել են այդ հնարավորությունը եւ չգիտեմ եթե նույնիսկ այսօր իրենք փորձեն ներկայացնել այդ ժամանակահատվածի համար իբր իրենց գրած ֆինանսների համար հարց կարող է առաջանալ արդյոք ինչու է դրա մասին իրենք չեն խոսացել չգիտեմ 2000-ականների կեսերին կամ 2000-ականների վերջերին օրինակ Կարող եմ մի հարց ասել։ Որտեւ նման գանգատներ անանտական գրանցել էին արդեն այն ժամանակ։ Մի հարց ես կընտրել մեկնաբանել զուտ որպես իրավաբան։ Որտեւ կա այսպիսի կարծիք, լավ է, ավելի հասցեական նշեմ, միջազգային իրավունքի մասնագետ Արա Խզմալյանի տեսակետն եմ ներբերում, որը նշում է, որ սահմանադրության հետ հակասություններ է տեսնում այս երրակողմ համաձայնության հայտարարության մասով, կամ ասում է անվավեր է առնվազն երկու պատճառով։ Նախ համաձայնագիրը պարտադրվել է ուժի սպառնալիքի ներքո, երկրորդ վարչապետ Պետը նվան ձևաչափով իրավասություն չուներ համաձայնություն կնքելու Հայաստանի տարածքի մասով, խոսքս Մեղրի միջանցքին է վերաբերում։ Ամեն դեպքում տեքստի վերաբերյալ, այսպես ասեմ, չեմ ուզում շատ մեկնաբանություն անել, որովհետև իրավական առումով որոշակի դիրքորոշումներ արտահայտելուց ինձ կարող եք աշկանդել, նաև որպես պաշտոնատարանց ճիշտ չեմ համարում այդ մեկնաբանությունները կատարելը։ Որպես իրավաբան գիտնական պարզակարծիք ունեմ, նաև որպես միջազգային անկետ հստակ դիրքորոշում ունեմ, թե այդ տեքստը կամ այդ հայտարարության մեջ ներառված տեքստը ինչպես կարելի է անվանել իրավական առումով ձևակերպեր, որովհետև պարզային այնտեղ ներառված ձևակերպումները իրանք լոկ հայտարարության առարկա ձևակերպումներ չեն։ Միջազգային պայմանագրի ձևակերպումներն են հա եւ այդտեղ իր դրանից բխող բարձր հետևանքները պետք գնահատականները բարձր նաեւ մասնագետին ճանաչելով ամեն դեպքում այսքանը կասեմ ավելի չեմ ճանաչել հիմա անելիքների մասին տեսեք ունենք օրինակ ՄԱԿ-ի կազմում գործող վարձկանների կիրառման աշխատանքային խմբի հրապարակած փաստաթուղթը որը հստակ արձանագրել է որ սիրացի զինյալների ներկայություն Ադրբեջանում միջազգային իրավունքի նորմերի հստակ խախտում է մեջբերում այն ձևը որով այդ մարդիկ հավաքագրվել են տեղափոխվել եւ օգտագործվել Ղարաբաղում եւ Հարակի շրջաններին Լիովին համապատասխանում է միջազգային իրավական փաստաթղթերում տեղ գտած նկարագրությանը, այդ թվում այն նկարագրությանը, որ առկա է վարձկանների օգտագործման, ֆինանսավորման եւ մարզման մասին միջազգային կոնվենցիայում, եւ դրան միացել է նաեւ Ադրբեջանը։ Հիմա ինչպես սա կարող են, հա, ինչպես, այո, ընդ որում վերջերս Հայաստանը։ Դերոժի մեջ չի մտա, այո։ Այո։ Ինչպես սա կարող է օգտագործվել մասնավորապես ձեր Դե իրական միջազգային իրավական մեխանիզմները բավականին շատ են ձեր նշած վարձկանների կոնվենցիայի համանենք դա կարճ վարձկանների կոնվենցիա կամ վարձկանների օգտագործման ֆինանսավորման դեմ կոնվենցիա եւ դրա հետ կապված այդ կոնվենցիայում ինքնին նախատեսված են որոշակի հստակ մեխանիզմներ որոնք հնարավորություն են տալիս անդամ պետություններին կոնկրետ վերացնելու հարց վեճ բարձրացնելու հարց բարձրացնելու այլ անդամ պետության կողմից կոնվենցիան խախտում է թույլ տալու վերաբերյալ նախատեսված է արբիտրաժային ընթացակարգ։ Արբիտրաժային ընթացակարգը ձախողվելու դեպքում նախատեսված է ՄԱԿ-ի միջազգային դատարանում ընթացակարգ հնարավորություն, որը կարծում եմ հետաքրքիր հնարավորություն է մտածելու համար պրոցեսները զարգացնելու, իհարկե այստեղ իրավական առումով որոշակի մտածելու տեղ ունենք արդյոք, որտեղ մենք նոր ենք վավերացնում կոնվենցիան ուժի մեջ մտնում, եթե չեմ սխալվում դեկտեմբերի վերջին։ Քանի որ ծանոցելուց հետո որոշակի ժամանակահատված պետք է անցնի որ մտնի, բայց հնարավոր տարբերակներ կան, բավականին կարծում եմ հիմնավոր եւ լավ ապացույցներ կարելի է հավաքել եւ ներկայացնել արդեն միջազգային process-ներ սկսելու համար։ Ահա Ադրբեջանի կողմից ֆոսֆորային զենքի կիրառմանը համապատասխան կոնվենցիան, հա, որը արգելում է այդ զինատեսական վարակա գործածումը ոչ Հայաստանն է վավերացրել, ոչ էլ Ադրբեջանը։ Այստեղ ստացվում է արդյոք, որ այս իմաստով մարդասիրական իրավունքի խախտման փաստերը այլևս փակուղում են հայտնվում։
Ոչ, ոչ, դա բնավ, բնավ դա նման նման դիեզրանգում անելը սխալ կլիներ, որովհետև իհարկե կոնկրետ այդ առարկայական այդ կոնվենցիայի միգուցե միացած չեն երկրները, բայց դա չի ազատում այլ պարտավորություններից, որոնք առկա են օրինակ սովորթային միջազգային իրավունքի շրջանակներում, մասնավորապես սովորթային մարդասիրական իրավունքի շրջանակներ, որը հավասարապես պետք է կիրառվի եւ կիրառելի լինի անդամը բոլոր պետությունների կողմից, ինչպես եւ պայմանագրային պարտավորությունները, մասնավորապես միջազգային մարդասիրական սովորութային կանոնների մեջ կա այսպիսի մի կանոն, որը արգելում է նման քիմիական տարրեր պարունակող զենքերի կիրառումը, որոնք առասարակ նաեւ դրանց այդ ամբողջ տրամաբանությունն արգելքի նման զենքերի նաեւ կայանում է նրանում, որ դրանք առաջացնում են նաեւ անհարկի տառապանքներ, եւ որը ի սկզբանե միջազգային իրավունքի հումանիտար իրավունքի սկզբունքներից մեկն է, այսինքն ինքնին այդ նման տեսակի կիրառումը պարզ է, որ պետք է արգելված լինի եւ չպետք է կիրառվեր, որովհետեւ դրա հետևանքները նախ ոչ ընտրանքային են իրենք սովորաբար լինում, այսինքն դու չես կարող այդ զենքը կիրառելով հստակ թիրախավորել կամ տարանջատել քաղաքացիական եւ ոչ քաղաքացիական անձանց, դա մեկ, եւ երկրորդ դրա հետևանքները, այսինքն դրա անարգի տառապանքները առաջացնելը։ Եվ վերջին հարցը, ինչպես է գնահատում այն, որ ահա այս խնդիրների հսկայական մարտահրավերին դեմ հանդիման, երբ որ ինչպես մարդու իրավունքների պաշտպաններ նշել, անհրաժեշտ է համակարգված ու նպատակային աշխատանք գերության մեջ հայտնված մեր հայրենակիցների իրավունքների պաշտպանության ուղղությամբ, եւ այդ հարցերը պիտի բոլորիս գերակայությունների թվում լինեին, եւ մասնագիտականները ուժը պիտի ծառայացվեր առաջնահերթ հենց այդ նպատակներին, փոխարենը օրինակ կառավարությունում նոյեմբերի 30-ին տեղի ունեցավ քննարկում, որտեղ այլ վարույթով քրեական վարույթների քննությանը եւ կոնկրետ անձանց նկատմամբ քրեական հետապնդումներին էր նվիրված։ Ճիշտ ասած, դուք էլ եք նշված այդ հրապարակման մեջ, իհարկե դրական իմաստով, որ ձեր հետ համագործակցությունը դրական է։ Այո, համագործակցությունը բնականաբար թե մարդու իրավունքների պաշտպանի, Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի, թե Արցախի մարդու իրավունքների պաշտպանի, այդ էս ամբողջ ընթացքում եղել է շատ արդյունավետ եւ շատ սերտ։ Ինչ վերաբերում է նոյեմբերի 30-ին։ Կոնկրետ նոյեմբերի 30-ին ասացի դա վարչապետի մոտ կայացած խորհրդակցությանը, որտեղ այլ քրեական բարույթների մասին էր, այլ ոչ։ Ուղղակի գնահատականի այդքան ճիշտ ասած համաձայն չեմ, որովհետև իրականում աշխատանքները, որոնք ուղղված են գերիների կամ անդգրասների ուղղությամբ, հայտնաբերման ուղղությամբ կամ գերիների վերադարձի փոխանակման ուղղությամբ, կառավարությունը մեզ պահին ընդանում են, կա որոշ կոնկրետ ստեղծված աշխատանքային խումբ, որը ղեկավարում է փոխվարչապետը, եւ այդ ուղղությամբ նաեւ ընդհանրդ հանդիպում տեղի ունենում են թե միջազգային գործընկերների հետ եւ թե կոնկրետ ուղղությամբ պատասխանատուների հետ։ Իսկ այդ մասով նոյեմբերի 9-ից հետո քանի գերի է վերադարձվել։ Դե շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ երկրի հարցի տաղավարում հյուրընկալել էինք մարդու իրավունքների եվրոպական դատարանում Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանին։